Աստված ձեզ բոլորի տոշնի, այսօր, որ ձեզ հետ պետք է կիսվեմ սրտումս եղած թեման, այսպես եմ վերնագրել, ծածկված չենք Քրիստոսից։ Մինչև Քրիստոսին ուղղակի Հիսուս մեր տիրոջ վերաբերվող նրա ամենակետ դինելու մասին խոսելը կարդամ 5 դակարանից մեկ հատված, որ Դավիթ թագավորը Սաղմոսում խոսում է ընդհանուր այսպես Աստծո այն կարողությունը ներկայացնելով, որ Աստված մարդուն միտք երիկամունք քննող է, մարդուն նաև մտածելու կարողություն ստեղծողն է։ Կարդամ այդ հատվածը, եւ հետո երկրորդ մասից նոր կնայենք նոր կտակարանից Հիսուս Քրիստոսին հայտնող հատված կկարդանք։ Ուրեմն, Սաղմոս 139, 1-ից 4 համարը կարդամ, Սաղմոս 139, 1-ից 4 համարն եմ կարդում։ Տեր, դու քննում ես ինձ և ճանաչում ես ինձ, դու գիտես իմ նստելն ու վեր կենալը, հեռվանց իմանում ես իմ մտածմունքները, իմ գնալն ու պարկելը քննում ես, և իմ բոլոր ճանապարհները գիտես, որովհետև դեռ բնավ խոսք չկա իմ լեզվի վրա, ահա ով դեր, դու ամենը գիտում ես։ Ուշադրություն դարձրեք, այստեղ խոսում է այն մասին, որ մարդը դեռ չխոսացած, ինչ է մտածում, Աստված գիտի դա, տեսնում է, Աստուն հայտնի է, մարդը ինչ է մտածում, ասենք նույնիսկ խոսում է, գիտես իմ նստելը, վեր կենալը, հեռվանց իմանում ես իմ ամեն մտածմունքները։ Սրանք խոսում է նաև այն մասին, որ Աստված ամեն մարդու հետ է, ամեն ուրեք է, ամեն մարդուց տեղյակ է, սիրտ երիկամունք քննող է։ Այսինքն կարող ենք սա պարզ հասկանալ, որ մենք երբ որ մեր մտքում մի բան ենք մտածում, Աստուն հայտնի է, հետևաբար եթե աղոտք, թեկուզ մարդը սրտում մտքում աղոտք անի, մի մարդաշարտ տեղ է, ինչ-որ մի հարցի հետ կապված մտածում է աղոթել, պետք է այս խոսքը հայտնի անի մարդում, որ Աստված քո մտքում խոսքը, աղոթքը լսում է, տեսնում է, գիտի ինչ ես խոսում, ինչ ես աղոթում, թեկուզ մտքով։ Շարունակությունում 5 համարից կարդամ, ասում է, իմ ետևից և իմ առաջից պատում ես ինձ և քո ձեռքը դրել ես ինձ վրա, թե և այստեղ խոսում է մեր տիրոջ ամեն ուրեք լինելու մասին, բայց դա նաև կապ ունի, նրա ամենագետ լինելու հետ կապված է, որովհետև Տերը ոչ միայն Դավիթի, այլ բոլոր դարերում և բոլոր մարդկանց միտքը գիտի, ոչ ժամանակն է նրա սահմանափակում, ոչ է տարածությունը։ Դա համար ասում է, իմ ետևից և իմ առաջից պատում ես ինձ և քո ձեռքը դրել ես ինձ վրա։ Այս գիտությունը ինձ համար շատ զարմանալի է, բարձր է, չեմ կարող հասնել նրան։ Մեր մարդկային տրամաբանությամբ մենք դա չենք կարող վերլուծել, բացատրել, ինչ-որ մենք կարող ենք երևացող դետալներ բացատրել։ Այո, դրա համար էլ ասում է, ես դա չեմ կարողանում հասկանալ։
մենք աստծուն ճանաչելու համար բաներ կա, որ հասկանալով կարող ենք ընկալել, բաներ կա, որ հավատքով, որը նույնպես իրականություն է, որ տեսնում ենք, այս ամենը, ինչ որ մենք կարդացինք, անկեղծ մարդիկ կարող են վկայել, որ իրենք են հասկանում, որ Աստված իր հետ են, նկատում են Աստծո ներկայությունը, իրոք հասկանում են, որ Աստված իրենց միտքը տեսնում է, Աստծո հետ հաղորդ լինող մարդը անհնար է այս փորձառությունը չունենա, որ Աստված իր միտքը տեսնում է, ինչ եմ մտածում, նույնիսկ մտքումս աղոթք եմ անում, սրտումս մի բան խորհում, Աստծուն հայտնի է, Աստված շոշափելի ինձ հետ է, բոլորիս հետ է։ Այսպես ասենք, այս խոսքերը ուղղակի ավելի պարզեցնում են մեր հետ կատարված բաներն էլ, որ նաև Դավիթի հետ էր կատարվել, ավելի դասավորված, ոնց որ մեզ ցույց տան, Աստված ամենակետ է, Աստված ամենուրեք է, և 6-րդ համարում սա է ասում, որ սա մեր գաղափարին հասանելի չէ, բայց իրականություն է դա։ Հետո ինչ, որ մեր գաղափարին հասանելի չէ, ուրեմն չպետք է ընկալենք, հավատքով ենք դա ընկալում, հավատքով ենք դա ընդունում, որ դա իրականություն է։ Եվ 7-րդ համարից շարունակեմ, ուր գնամ քո հոգիից և քո երեսիցը ուր փախչեմ, եթե վերանամ երկինք, դու այնտեղ ես, եթե դժողքը փաթաթվեմ, ահա դու այնտեղ ես, եթե արշալույսի թևեր առնեմ և ծովի վերջին ծայրերում բնակվեմ, ահա այնտեղ էլ քո ձեռքը կարաշնորթե ինձ և քո աչքը կպահե ինձ, և եթե այս, եթե ասեմ, թող խավարն ինձ ծածկե, այն ժամանակ գիշերն էլ լույս կլինի իմ շուրջը, մութն էլ քեզ համար խավար չէ, գիշերն էլ ցերեկի պես լույս է, խավարն էլ լույսի պես է քեզ համար, որովհետև դու ստեղծեցիր իմ երիկամունքները և ծածկեցիր ինձ իմ մոր որովայնում, նախ, մինչև այս խոսելը, երբ որ 7-րդ համարից կարդացինք, տեսնում ենք ուղղակի Աստծո ամենուրեք լինելը, և ոնց ասում են, մարդու համար մի բան, որ խավար է, Աստծո համար խավար չէ, գիշերն է, լույսի պես է, ծածկված չի Աստուց ոչ մի բան, ծածկված չի, այն, եթե մարդը մի բան կարող է չտեսնել, Աստված տեսնում է ամեն ինչ, ծածուկ բան չկա Աստծո համար, հայտնի է ամեն ինչ պարզ և հայտնի։ Եթե ասենք մեր կյանքի ընթացքում հնարավորություն տա Տերը մեզ խոսելու Աստծո ամենուրեկության մասին, այս հատված նորից կարող ենք նայել, որպես այս տեսանկյունով, որ Աստված ամենուրեք է, ավելի հասնենք այս հատվածով Աստծո ամենուրեք լինելու հարցը։ Սակայն ես այսօր միտքս ավելի սա է, Աստված միտ երիկամունք քննող է, ինչպես վերնագիրն է խոսվում, ասում ծածկված չեն Քրիստոսից, ուզում եմ այդ հարց ավելի բացահայտել։ 13-րդ համարում, որ խոսում է, որովհետև դու ստեղծեցիր իմ երիկամունքները և ծածկեցիր ինձ իմ մոր որովայնում, ուշադրություն դարձրեք, այստեղ խոսում է այն մասին, որ ոչ միայն սիրտ երիկամունքը քննող է Աստված, այլ մարդուն մտածելու կարողություն տվողը, ինքն է, ասում է, ստեղծել մեր երիկամունքները, այս Սուրբ գրքում երիկամունքներ արտահայտությունով, ոչ թե մենք այսօր մարդու օրգան երիկամներ օրգանի մասին են հասկանում, այլ երիկամունքներ այն մտածելու կարողություն, որ մարդուն պարգևել է մտածելու կարողություն։ Եվ տեսեք, ասում է, գոհանում եմ քեզանից, որ ահավոր և զարմանալի կերպով ստեղծվեցա, զարմանալի են քո գործերը, և իմ անձը լավ հասկացել է, իմ ոսկորները չծածկված քեզանից, երբ որ ես ստեղծվեցա, չծածկվեցան քեզանից, երբ որ ես ստեղծվեցա, ծածուկ տեղը և երկրի խորություններում ճարտարությունով կազմվեցա։ Այսինքն Աստված, որ մարդուն ստեղծել է, նաև ստեղծել է մարդուն մտածելու կարողություն, պարգևել է, որ մարդը կարողանա մտածել, միտք փոխանակել, միտք առնել, հասկացողություն փոխանցել, գիտություն առնել, ստանալ, այսպիսի կարողություն է պարգևել մարդուն Աստված։ Հիմա նոր կտակարանից մեկ հատված կուզեմ կարդալ, ուշադրություն դարձրեք, մի դեպք կատարվեց, երբ որ Ղուկասի ավետարանն է, ավետարանիչն է դա պատմում, այդ դեպքը, որ կատարվել է, Հիսուս Քրիստոս մի Փարիսեցու տուն գնացել էր հյուր, և այս դեպքը, որ կատարվեց, մի կարևոր բացահայտում տեղի ունեցավ Հիսուսի մասին,
Ղուկասի ավետարանի 7-րդ գլխից եմ կարդում 36 համարից մինչև 50 համարը։ Տեսեք, 7-րդ գլխից 36-ից մինչև 50 համարը։ Փարիսեցիներից մեկը աղաչում էր նրան, որ հաց ուտե իր հետ, և նա մտավ փարիսեցիի տանը, սեղան նստեց։ Եվ ահա այն քաղաքումը մի կին կար, որ մեղավոր էր։ Երբ որ իմացավ, թե նա, այսինքն Հիսուսը, փարիսեցիի տանը սեղան է նստած, մի շիշ անուշահոտ յուղ բերավ և նրա ոտների մոտ նրա ետևիցը կանգնած, լաց էր լինում, և սկսեց արտասուքով նրա ոտները թրջել, և իր գլխի մազերով սրբում էր և նրա ոտները համբիրում էր, և օծում յուղով։ Այն ժամանակ, դա երևի ոմանց համար հայտնի է, ոմանց համար հայտնի չլինի, նրանք սեղան նստած էին, այսինքն նրանց սեղան հատակին էր, մի գորգ էր փրված, մարդիկ այդ գորգի շուրջ նստում էին, դա էր իրենց սեղանը համարվում, այսինքն հատակին էին նստած, արդեն պատկերացրեք նստած դիրքը, ոտքերը ծալած դեպի ետևի կողմը, Հիսուս նստած դեմքով դեպի սեղանը, և այդ ժամանակ տարածքում ապրողները, ովքեր Իսրայելի բնությունից տեղյակ են, բավական տաք եղանակ էր, հողաթափեր էին հագնում, մտնում տուն, ոտքերը բոբիկ, և որ նստում էր, ոտքերը դեպի հետևի կողմը երևում էր, և այս կինը մեջքի կողմից մոտեցավ Հիսուսին, և արտասվում էր, լաց էր լինում, իր հասկանալի է, որ իր մեղավոր լինելն էր գիտակցել, և իր արտասուքներով թրջում էր ոտքերը տիրոջ, և իր մազերով մաքրում և ամփիրում և յուղով օծում։ Դիրքը արդեն պարզ է, ինչ պատճառով էր այդ դիրքը, որովհետև սեղան այդպես էին նստում։ Փարիսեցին էլ, 39 համարից շարունակում եմ կարդալ, փարիսեցին էլ, որ նրան կանչել էր, և որ տեսավ, իր մտքում ասում էր, սա եթե մի մարգարե էր, ապա կգիտենար, թե ով կամ ինչպիսի կին է նա, որ իրեն մոտենում է, որովհետև մեղավոր է։ Այս արտահայտությունը ցույց է տալիս նրանք, որ կրոնավոր մի կերպարանք էին ձեռք բերել, փարիսեցիները իրենց համարում էին շատ սուրբ, եթե մեկն է մեղավոր է, ընդհանրապես շփվել, հաղորդակցվել, դպչել անգամ չէին թույլ տա իրենց, որովհետև համարում էին, թե պղծվեցին, մեղավորին դպչեցին, պղծվեցին։ Փարիսեցին էլ մտածում էր, եթե սա մարգարե լիներ, կգիտենար, ով է իրեն մոտեցողը, թույլ էլ չէր տա, որ իրեն դպչի։ Բայց ուշադրություն դարձրեք, Հիսուսը պատասխանեց և ասեց նրան. «Սիմոն, մի բան ունեմ քեզ ասելու»։ Նա էլ ասեց. «Ասիր, վարդապետ»։ Եվ Տերն ասեց. «Մի փող տվող երկու պարտական ուներ, մեկը 500 դահեկաներ պարտական և մյուսը 50»։ Երբ որ նրանք բան չունեին վճարելու, երկուսին էլ շնորհեց այդ, շնորհեց. «Արդ նրանցից որն ավելի կսիրե նրան»։ «Ասիր ինձ»։ Սիմոնն էլ պատասխանեց և ասեց. «Ինձ այսպես է երևում, թե նա, որ նրան շատ շնորհեց, նա, որին շատ շնորհվեց, նա ավելի շատ կսիրի»։ Սիմոնի պատասխանն էր. Տերն էլ ասեց նրան. «Ուղիղ դատեցիր»։ Եվ դառնալով դեպի կինը, Սիմոնին ասեց, ուշադրություն դարձրեք, կնոջն է դեմքով նայում, բայց խոսքը միտքը, խոսքը ուղված է Սիմոնին. «Տեսնում ես այս կինը, ես քո տունը մտա, իմ ոտներին ջուր չես տվել, բայց սա իր արտասուքով թրջեց ոտներս և իր գլխի մազերով սրբեց. Դու ինձ համբույր չես տվել, իսկ սա, քանի որ այստեղ եմ մտել, ոտներս համբույրելուց չդադարեց. Դու յուղով չոծեցիր իմ գլուխը, իսկ սա անուշահոտ յուղով օծեց իմ ոտները»։ Վասնվորո ասում եմ քեզ, այսպիսով ասում եմ քեզ, սրա շատ մեղքերն իրեն թողված կլինի, որովհետև շատ սիրեց, բայց որին որ քիչ կթողվի, նա քիչ կսիրե»։ Եվ նա ասեց, նրան ասեց, այսինքն այդ կնոջը, «Քո մեղքերը թողված լինեն քեզ»։ Եվ նրա հետ սեղան նստողներն սկսեցին իրենց մտքումն ասել. «Սա ով է, որ մեղքերել է թողում»։ Եվ նա ասեց այն կնկանը.
քո հավատքն ապրեցրեց քեզ գնահատականությունով։ Ուշադրություն դարձեք, այս արտահայտությունը, խոսքը, որ Հիսուսը խոսում էր, հարց տվեց մի փող տվող երկու պարտական ուներ, մեկը 500 դրամ էր պարտ, մեկը 50, և որ երկուսն էլ ներվեցին, ով ավելի շատ կսիրե, Սիմոնը պատասխանեց, ում որ ավելի շատ թողվեց, տեսեք, ասում այս կինը, որին դուք համարում եք շատ մեղավոր, նա ավելի շատ սիրեց, իսկ քեզ ավելի արդար ես տեսնում, դու ավելի քիչ ձեր ցույց տվեցիր, երբ որ մարդիկ ճանապարհին գտնում, պատկերացնում եք հողաթափեր հակած, ոտքերը բոպիկ, այդ շոր ժամանակներում, այսօրվա մեր ճանապարհների պես հարթ և մաքուր չէին, հողեր, ամեն ինչ տարած ասֆալտապատ չէր, մարդը մի որոշ տարածություն անցներ, փոշոտվում էր, և պատիվ էր մարդկանց, որ իրենց տունի հյուրեր գալիս, ջուր էին տալիս ոտքերը լվանալու։ Ասում ես, հիմա դու ինձ ջուր էլ չտվեցի, որ ոտքերս լվանայի, բայց սա իր արտասունքներով սրբեցին ոտքերը, դու ինձ համբյուր չտվեցիր, բայց սա ինչ մտել եմ քո տունը, իմ ոտքերը համբյուրելուս չի դադարում։ Այս կինը իր սիրո մեծ սեր ունենալ, այսպես ասած, իր սրտում եղող մեծ սեր ունենալը ցույց էր տալիս իր վարմունքով, իր գործերով, քո սրտում եղածացնել դու այս թերություններով, պակասություններով երևաց։ Այսինքն Տերը այս արտահայտությունով ցույց տվեց, որ Սիմոն, ես հասկացա, դու ինչ ես մտածում, դու պարզ է, որ բառացի դա չասեց, բայց ցույց տվեց, որ այս հարցը, որ տվեց մի փող տվող երկու պարտական ուներ, այս հարցից առաջ Սիմոնը սա էր մտածում, եթե սա մի մարգարե մարդ լիներ, կիմանար, ով է այս կինը, որ իրեն մոտեցել է, ըստ իրենց ավանդության, սային վերաբերմունք պետք է ցույց տար, Հիսուսը պետք է ցույց թույլ չտար, որ մեղավոր կինը իրեն դիպչի, որովհետև ինքը սուրբ է, այս կինը մեղավորին, բայց Հիսուսին դիպչելով մարդիկ սրբվում են, ոչ թե մնում մեղավոր, ոչ էլ Հիսուսն է բղծվում, այլ մաքրվում են իրեն դիպչողները, իրեն մոտեցողները։ Տերը ցույց տվեց, որ ես տեսնում եմ քո միտքը, Սիմոն, Փարիսեցուն դա ցույց տվեց, այսպիսով Քրիստոս երևեցավ, այստեղ հայտնի արեց ոչ միայն այս կնոջ բժշկության, ոչ միայն Սիմոնի հետ այս վարմունքով իր ով լինել, այլ նաև մեզ, սիրտ երիկամունք քննող, կարողանում է տեսնել մարդիկ ինչ են մտածում, ինչ են տեսնում։ Դե այս արտահայտությունը, որ ասում էր Սիմոնը, եթե սա մարգարե լիներ, շատերը կարող են ասել, դե այսօր մարդիկ կան մարգարեական պարգև ունեն, և նրանք էլ են կարողանում Աստծուց միտք առած տեսնել, այո, մարդիկ կարողանում են Աստծուց միտք առած տեսնել, եթե Աստված է կամենում հայտնել, տեսնել դիմացին ինչ է մտածում, բայց մենք կարծես, թե մենք մարդիկս, սովորական մարդիկս արտացոլանք ենք Աստծո, այն որ հավատում ենք և նրանից առած ենք խոսում, իսկ Հիսուս Քրիստոս ինքն է լույսը, իրենից առած ենք մենք խոսում, իսկ Հիսուսը ինքն ուներ, ինքն էր լույսը, ինչպես որ Հովանեսի ավետարանում խոսում է, ասում է, բանը մարմին հակավ, եղավ, նաև այդ արտահայտություններում խոսում է Հիսուսին, ասում է լույս, չորրորդ համարում Հիսուս Քրիստոսին ասում է, նրանով է կյանքը և կյանքը մարդկանց լույսն է, այստեղ ցույց է տալիս Հիսուսին, որ լույսն է, և լույսը խավարում լույս է տալիս։ Այո, եթե մենք մարգարյանում ենք Աստծուց մի բան առնում, որպեսի կարողանանք հասկանալ իրավիճակ, իսկ Քրիստոս ինքն իրենում գիտեր դա, լույսն ինքն է մարդկանց հայտնում, ինքն է այսպես ասած տվողը, լուսավորողը, շնորհք պարգև տվողը մարդկությանը, լույսը ինքն է, խոսվում է այստեղ Քրիստոսի աստվածային կարողություն ունենալու մասին, սիրտ երիկամունք քննող Աստված։ Պաստորեն, նորից ու նորից, իհարկե մենք ժամանակներ առաջ տեսել ենք Քրիստոսին, Մատթեոս ավետարանի առաջի գլուխը, երբ որ նայել ենք, Քրիստոս մարմնով մարդուց եղավ, հոգով Աստծուց, հոգով Աստված, մարմնով մարդ, Աստված հայտնված էր մարմնում, և ահա տեսնում ենք
ինչպես հինգը տակարանում սաղմոսում էր ներկայացնում, դու գիտես իմ պարկելը, վեր կենալը, նախորոք իմ անում ես իմ մտածմունքները, տեսնում ենք Քրիստոսին այս կարողության տեր։ Եվ էլ ավելի ենք հասկանում, որ մենք երբ որ թեկուզ մեր սրտում աղոտք ենք անում, Հիսուս տեսնում, լսում է մեր աղոտքը։ Պահեր կա, որ մարդը, ասենք, բարձրաձայն հարմար չէ, ինչ-որ պատճառներ կա, որ պետք է մտքում աղոտք անի, Տերը տեսնում է այնպես, քո աղոտքը լսում, հասկանում է քեզ այնպես, ինչպես որ դու բարձրաձայն մեկի հետ կխոսես։ Ինչպես որ այստեղ տեսնում է նաև Սիմոնի վիճակը։ Միաժամանակ նաև կուզեմ մեջբերում անել այս հարցն էլ, թեև իմ թեմայից դուրս է, շատ մարդիկ մտածում են, որ Հիսուս, եթե հոգով Աստված, սայն ասում, դե ասում է Հայրը ինձանից մեծ է, ինքը փոքր է, մենք պետք է ուղղակի Հորը մոտենանք, այդ սխալ գաղափարները տանում են նրան, որ մարդը մերժում է Քրիստոսին, նրա Աստվածությունը, որ նաև այն, որ Հայրն ասում է, որդուն չընդունողը, Հորն էլ չի ընդունում։ Եթե Աստված այսպիսի կարգ է դրել, որ մարդը պետք է որդով մոտենա Աստծուն, արժանանա ողորմություն գտնելու որդով, մենք այս ճանապարհը չենք կարող շրջանցել։ Եթե մեկը փորձում է շրջանցել, ասես հորն ենք ընդունում, որդուն չենք ընդունում, որովհետև Հայրը ավելի մեծ է, սա սխալ է։ Այո, Հիսուսն ասեց, Հայրն ավելի մեծ է, որովհետև այդպես նաև մենք էլ ենք ասում, մեր Հայրը մեզանից մեծ է, բայց չենք ասի, դրանով չենք ուզում ասել, որ մենք մարդ չենք, մեր Հայրը մարդ է, մենք մարդ չենք։ Եթե Քրիստոս ասում է Աստծուն Հայր, նշանակում է ինչպես Հայրն է Աստված, այնպես Քրիստոս, ինչպես Հայրն է ամենագետ, այնպես նաև Քրիստոս, ինչպես որ այս խոսքի մեջ մենք տեսնում ենք, Քրիստոս ամեն բան գիտի։ Եվ տեսեք, Քրիստոս, որ եկավ, մեկացավ մեզ, այսօր էլ մեզ հետ հաղորդ է, կենդանի հաղորդակցության մեջ է ամենքիս հետ, և կամենում է, որ մենք նրա առաջին վարվենք, նրա հետ լինենք ուղիղ սրտով։ Տեսեք, այս ոչ միայն փարիսեցու, որ հոգևոր առաջնորդ էր համարվում, ոչ միայն փարիսեցու համար խնամ կարեց Տերը, որ տեսնի փարիսեցին իր սխալ գաղափարը, որ ինքը կրոնավոր լինելով Աստծուն անկեղծ մոտեցող մարդուն ինքը անարգում է փարիսեցին, բայց Հիսուսը չի անարգում։ Մենք այստեղից նաև տեսնում ենք ամենագետ Աստվածը, որից ծածկված չենք մենք, Հիսուս Քրիստոսը, որից ծածկված չենք մենք, նաև ողորմություն է անում մեզ, ինչպես այս կնոջը։ Տեսեք այս կնոջ հանդեպ նրա վերաբերմունքը։ Հասկանալի է, որ կնոջը լավ է ճանաչում սիրտ երկամուն քննող Հիսուս Քրիստոսը, և իր վերաբերմունքը, այս ինչպես փարիսեցիներ ասում, մեղավոր կին է։ Եթե մարգարել լիներ, կիմանար ինչ մեղավոր կին է այս կինը, բայց ինչպիսի մոտեցում ցույց տվեց, հնարավորություն տվեց այս կնոջը ապաշխարելու, նվիրվելու, և ընդունեց Քրիստոսը։ Այս կինը իր վարմունքով խոսում էր նրա մասին, իր արտասուքներով, իր հուզված լինելով, Քրիստոսի ոտքերի առաջ ընկած, իր արտասուքով թրչում էր, ոտքերը մազերով մաքրում և յուղով ոցում, համբիրում ոտքերը, իր սենց ասած անձներ խոնարեցրել, իր փոքրությունը, իր անձներ նսեմացրել, ցածրացրել տիրոջ առաջին, իր մեղավորությունն էր հասկանում, գիտակցում, և դա իր կյանքով կարծես խոստովանում էր, որ ես այս վարմունքով խոստովանում էր, որ ես մեղավոր մարդ եմ։ Այո, մարդ, որ ուզում է մեղքերի թողություն ունենալ, նախ պիտի խոստովանի, նախ պիտի իր մեղավորությունը ընդունի դատապարտի, ինչպես այս կինը, իր գործնականորեն էր ցույց տալիս։ Գուցե ամաչում էր բարձրաձայնել, ասել, ես ինչպիսի վարքի տեր եմ եղել, բայց իր քայլը դա էր ցույց տալիս։ Հիսուսի վերաբերմունքը այս կնոջ հանդեպ ինչպիսին էր, ասում է, քո մեղքերը թողված լինեն, 48 համարում ասում է, քո մեղքերը թողված լինեն քեզ, իհարկե սա էլ Աստծուն տրված իրավունք էր, որ Հիսուս նույնպես ցույց տվեց, որ Աստված է, և այս իրավունքն ունի մեղքերի թողություն տալու։ Ամիջապես մարդիկ, նստողները նորից իրենց սրտում մտածեցին, սա ով է, որ մեղքերել է թողում։ Բայց Տերը շարունակեց պատասխանել կնոջը, ասեց այն կնկանը, քո հավատքը քեզ ապրեցրեց, գնա խաղաղությամբ։
Այս մարդիկ իրենց սրտում որ նորից այս մտածեցին, սա ով է, որ մեղքեր է թողնում, Ղուկաս ավետարանիչը գրում է այդ մարդկանց միտքը, իհարկե արդեն պարզ է, որ Տիրոջից հայտնի հայտնություն ունենալով, որտեղն էլ ցույց տվել, հասկացրել, խոսել Ղուկասի հետ, որ այդ մարդիկ սա էին մտածում, որ ով է սա, որ մեղքերի թողություն է տալիս, նորից ու նորից Տերը սիրտ երկամուն քննելը հայտնի արեց։ Մենք ծածկված չենք Քրիստոսից, ժողովուրդ, ոչ մեկս, մեր նստելն ու պարկելը վեր կենալը ամեն ինչ տեղյակ է մեր Տեր Իսուս Քրիստոսը, այս ամենը տեղյակ լինելով էր, որ մեզ համար խաչվեց, նա, որ ասում է, մեռավ, մեր մեղքերի պատիժն իր վրա վերցնելով, գիտեր, ով ենք մենք և ինչպիսի վարքի Տեր, ինչ մտքերի Տեր, մեզանից ինչ ենք ներկայացնում, ամեն ինչ գիտե, ամեն ինչ, այս գիտենալով հանդերձ ինչպես բարիացակամ սիրով մոտեցավ այս կնոջը, որ անկեղծությամբ էր խոնարհվում և զղջում իր ապրած մեղավոր կյանքի համար, Տերը ընդունեց այսպիսով ամեն անհատի, ամեն մարդու, որ կարողանա խոնարհելցնել իր անձը, հաղթել ինքն իրեն, խոնարհվել Տիրոջ առաջին, կընդունվի Տիրոջից։ Այդ տեքստը, որ ես կարդացի Ղուկասի ավետարանից, Փարիսեցի Սիմոնը չերևաց, որ մի ապաշխարության արձագանք ցույց տար, նա այս խոսքերը նրան գուցե կյանքի ընթացքում ապաշխարել, թե չէ, բայց այդ պահին արժանացավ մեղքերի թողություն ստանալու այս կինը, քան ավելի արդար երևացող մարդկանց աչքին արդար երևացող Փարիսեցին, ավելին մարդկանց աչքին մեղավոր երևացող այս կինը ապաշխարեց և մեղքերի թողության արժանացավ ամենագետ Հիսուս Քրիստոսը, սիրտ երիկամուն քննողը, նրան ասեց, թողված են քո մեղքերը։ Սա նաև հավատք է մեր շնչում մեզ բոլորիս, մեզ ճանաչող Հիսուս Քրիստոսը, որ իր արյան գնով մեզ փրկություն շնորեց իր տանջանքների ցավերի հաշվին, այս վկայությունը մեզ համար։ Երևի նկատած կլինեիք, թե չէ, վերջերս մեկը հոգս էր գրել, ասում է, ինձ համար աղոթեք, ես հոգևորապես աճեմ, որովհետև Տեր ինձ հայտնեց, որ իմ մեղքերը թողություն է տվել։ Ես այդպես չաղոթեցի իր գրվածի համար, այլ ասեցի, Տիրոջ, նախ պետք է այս կինը ապաշխարի, որովհետև մեղքերի թողության մեծ վկայությունը Հիսուս Քրիստոսի խաչի գործն է։ Էլ ինչ հայտնություն։ Մարդիկ սիրում են ինչ-որ հայտնություններ, հայտնություններ, հայտնությունը հենց սուրբ գիրքն է, որ ցույց է տալիս Քրիստոս խաչվեց մեզ համար։ Մեղքերի թողության հայտնությունը Հիսուս Քրիստոսի խաչի գործն է։ Մեզ ճանաչող Քրիստոս մեզ համար չարչարվեցավ, իմանալով մեր վարքը, մեր նիստ ու կացը։ Եվ մի ապաշխարության աղոթք եմ ուզում կարդալ, որը կօգնի մենք էլ ճիշտ խոստովանենք, ճիշտ մտածենք, Տիրոջ առաջին հաճելի լինենք, Սաղմոս 51-ը։ Տեսեք, այստեղ Դավիթը խոնարհված Աստծու առաջին, ինչ որ մի Սաղմոսի վերնագրում այսպես է գրած, Նաթան մարգարեն, երբ որ իրեն հանդիմանեց մեղքեր գործել Դավիթը, հանդիմանեց, և տեսեք ինքը թագավոր եղածած ժամանակ էր, որ այս Սաղմոսը գրել էր, ինչ խոնարհություն, հասարակ մարդ էր ըստ աչքի երևույթի Նաթան մարգարեն, ինքը թագավոր, բայց այստեղ իրեն էր հասարակ տեսնում, պատվավոր մեծ տեսնում, որպես Աստծո մարդ, Աստծո ծառա Նաթանին, Դավիթը, և ընդունում որպես Աստծո հանդիմանություն, և խոնարհվում Աստծո առաջին, այստեղ երկրավոր իշխանությունը, այսպես ասած, իրեն չխանգարեց, որ խոնարհվի, այլ հասարակ մի մարդ էր Նաթան մարգարեն, բայց նրան հասարակ չտեսավ Դավիթը, Աստծո ծառա տեսավ և նրա խոսքից հանդիմանված խոնարհություն արավ և ապաշխարեց, և Աստված էլ ողորմություն արեց։ Կարդում եմ նրա ապաշխարության այս առաջին համարի, Սաղմոս 51-ից մինչև 12 համարը կկարդամ։ Ողորմիր ինձ, Աստված, քո ողորմությունով, ողորմությամբ և քո մեծ ողորմությամբ ջնջիր իմ ամեն իմ անօրինությունները։ Իսպար լվա ինձ իմ անօրինությունից և սրբիր ինձ իմ մեղքիցը, որովհետև ես ճանաչում եմ իմ անօրինությունները և իմ մեղքն ամեն ժամանակ իմ առաջին է։
Միայն քեզ դեմ մեղանչեցի եւ չարը քո աչքի առաջին գործեցի, որ դու արդար լինես քո խոսքերումը եւ մաքուր լինես տտաստանումը։ Այո, ընդունում եմ մեղադրանքը իմ հանդեպ, ես ընդունում եմ, ճիշտ է Նաթանը մեղադրել, ոնց որ միտքը սա Աստծո եղող հանդիմանությունը արդար է։ Ահա, եթե դատես էլ ինձ, դու արդար ես, այսպես է խոսում Դավիթը։ Ահա, ես անօրինությունով ծնվեցա եւ մեղքով ուղացավ ինձ իմ մայրը։ Ահա, դու սիրում ես ճշմարտություն երիկամուկներում եւ ծածուկ տեղը իմաստություն կսովորեցնես ինձ։ Ուշադրություն դարձրեք այս արտահայտությանը։ Դու սիրում ես, որ մարդը իր մտքի մեջ էլ ճշմարտություն ունենա, անօրեն միտք չունենա, նույնիսկ մտքում։ Սիրում ես ճշմարտությունը երիկամունքներում, որ սկզբից ասեցի, նկատի ունեն իմ գաղափարների, մտածելա մտքիս մեջ, կամ ասում են իմ սրտիս մեջ, իմ մտքիս մեջ, կամ երիկամունքներում, դա նկատի ունի, ինչ եմ մտածում ես։ Ուզում ես, որ ես ճիշտ ճշմարտությունը մտածեմ, քո ուզած սա է, որ քեզ մոտեցողը սուրբ միտք ունենա։ Սրբիր ինձ զոպայով և ես մաքուր կլինեմ, լվա ինձ և ձյունից ճերմակ սպիտակ կլինեմ, լսել տուր ինձ ցնծություն և ուրախություն, թող ցնծան իմ այն ոսկորները, որ կոտրատեցիր։ Երեսդ թաքցրու իմ մեղքերից և իմ բոլոր անորությունները ջնջիր, սուրբ սիր ստեղծիր ինձանում, ով Աստված, և ուղիղ հոգի նորոգիր իմ ներսում, դեն մի գցիր ինձ քո երեսից, և քո սուրբ հոգին մի վերառնիր ինձանից, դարձյալ տուր ինձ քո փրկության ուրախությունը, և կամավոր հոգով հաստատիր ինձ, օգնիր, որ ես կարողանամ իմ կամքով հաստատուն հետևել քեզ։ Ասում է, սուրբ սիր ստեղծիր ինձանում և ուղիղ հոգի նորոգիր իմ ներսում։ Ուշադրություն դարձրեք, ինչ աղոթք է։ Դավիթը Աստծուն դիմում է այսպես, որ ինձ օգնիր, իմ ներսում գործ արա։ Քո սրբության գործը ոչ միայն արտաքնապես ինձ ներելու հարցն է սա, ինձ սրբելու, իմ ներքնաշխարում սրբությունը, արդարությունը բնակվի, սիրտս մաքուր լինի, ուղիղ հոգի ունենամ, ազնիվ մարդ լինեմ քո առաջին, չարությանը, անօրինությանը տեղ չլինի իմ սրտում, իմ մտքում։ Այսպիսի մի աղաք է բարձրացնում, խնդրանք է անում, դու ուզում ես, որ ես իմ գաղափարների, իմ մտածմունքների մեջ ճշմարտություն ունենամ, օգնիր ինձ այդպես լինեմ։ Մենք ծածկված չենք Քրիստոսից, ժողովուրդ, և եթե մարդը իր կյանքի ընթացքում ինչ-ինչ բաներից, ասենք իր արարքներից, տեսնի, տրտմի, հիասթափի, ուսահատվի, անկեղծությամբ պիտի մոտենա տիրոջը, նրանից օգնություն խնդրի, ինչպես Դավիթը, թեկուզ լուրջ մեղքեր գործել, բայց կարողացավ մոտենալ Աստծուն, օգնություն խնդրել, կանգնելու և հավիտենական ընտրությամբ կամավոր հոգովս հաստատիր ինձ, ինձ օգնիր, որ ես այդ քայլը կարողանամ կատարել։ Եվ կանգնեց Դավիթը, և օրհնվեց, օգնեց Աստված, այսօր մեզ բոլորիս։ Հայտնի է մեր տիրոջը, մեր Հիսուս Քրիստոսին, մեր ամեն թույլ կողմերը, տկար կողմերը, որտեղ ենք կաղում, որտեղից ենք, որ հեշտ ընկնում ենք, խոստովան ենք տիրոջը։ Հաճախակի գործվող են սխալները, ամեն մարդ ինչ-որ մի բան տեսնում է թույլ կողմ, իր տկար կողմը, ոչ միայն ներում խնդրենք, այլ բժշկություն։ Մենք ծածկված չենք նրանից, հայտնի է նրա համար ամեն ինչ, գիտի, նորություն չի, որ մենք ինչ-որ բան ասենք, եթե մենք մի բան խոստովանում ենք, այս խոստովանությունը կարծես մի դատապարտենք մենք մեղքը, վատ սովորությունը, վատ բնավորությունը, այդ արարքը կարծես դա լինի, խոստովանողը դատապարտում է իր արարքը։ Այդ կինը, որ փարիսեցու տուն մտավ, հայտնի էր, որ ինքը գիտեր, որ իրեն այդտեղ տեղ չունի, փարիսեցիներ մանավանդ վատ վարքիտ էր մարդկանց, ավելի վատ վերաբերմունք ունեին, սակայն որ փարիսեցի տանն էր Հիսուսը, փարիսեցին տանից չհանեց այդ կնոջը, նա սպասում էր, տեսնի Հիսուսն ինչ վերաբերմունք ցույց կտա,
Ուշադրություն եք դարձնում, Հիսուսը ողորմություն արեց այս կնոջը, օրհնեց, մեզ բոլորիս էլ է օրհնելու։ Ինչպես այս կինը ծածկված չէր Հիսուս Քրիստոսից, մենք էլ ծածկված չենք։ Ինչպես անկեղծ մոտեցավ այս կինը, մենք էլ անկեղծ մոտենանք։ Ինչպես նաև Դավիթ է Սաղմոսը գրում է անկեղծությամբ դատապարտում իր արարքը, թեկուզ թագավոր էր, բայց Նաթանը մի հասարակ մարդ, մարդկանց տեսանկյունով, բայց Աստծո առաջին պատվավոր մի մարգարե էր։ Եվ այդ պատիվը տվեց նաև Դավիթը մարգարեին, պատիվ տվեց, ընդունեց նրա խոսք անդիմանությունը, խոնարհվեց Աստծո առաջին, Եվ ապաշխարեց, խնդրում էր, որ Աստված իրեն սրբի։ Մենք էլ այսպիսի վերաբերմունք ունենանք մեր տիրոջ առաջին, մեր Հիսուս Քրիստոսի առաջին, նաև մեր տիրոջից ուղարկված ծառաների առաջին, ինչպես Դավիթը։ Թող օրհնի մեզ բոլորիս Աստված, Հիսուս Քրիստոսի ձեռքը մեզ հետ լինի։ Աղոթք անենք Տերը, ովքեր որ թույլ են, թուլացած, ընկած են, կանգնեցնի, իրենց անկեղծությունը բերեն տիրոջ առաջին, Տերը կանգնեցնի, ովքեր ինչ-որ միախ սխալ են տեսնում, խնդրեն Տերների և սրբի ամեն անորոշությունից, զորացնի ձեզ բոլորիդ։ Մենք կանգնած ենք ամեն բան տեսնող Հիսուս Քրիստոսի առաջին, Աստված ձեզ օրհնի, աղոթենք։